Էս էլ մեր հայկական ռոբոտը։ Էս էլ իրա պուլտը։ Բա էն ինչի՞ ա այնտեղ։ Էդ թարս ա աճե։ Իսկ այդ անուն փոխելը կարող եմ մի հատ փորձել, այդ որ ասեցիք, ոնց ենք անում։ Կարաք փորձեք, իրան անուններ եք ասում տարբեր, ինքն ա որոշում, ուզում ա այդ անունը լինի, թե չէ։ Հա, հասկացա։ Արտակ։ Չէ։ Ռաֆո։ Չէ։ Պապիկիս անունը փորձենք։ Սարիբեկ։ Դժվար է։ Իսկապես որ շատ հայկական ռոբոտ ա։ Որ ասում բնական ռոբոտ ա։ Իսկ ինքը խանդոտ ա։ Դե գիտեք ոնց, տարբեր լեվելների ա, դուք եք լեվելները որոշում, ինքը ինչքան խանդոտ լինի։ Օրինակ տվեք, ամենաթուլից սկսենք։ Հա։ 10-ից ուշ տուն չգաս։ Մի քիչ ուժեղացնեմ։ 8-ից ուշ տուն չգաս։ Մի քիչ էլ ուժեղացնեմ։ 6-ից ուշ տուն չգաս։ Դնում եմ ամենաուժեղի վրա։ Ո՞ւր էիր, այ տիրոջդ մերը։ Կներեք, այս լեվելը շատ կոպիտ է, հազար անգամ ներողություն։ Հա, հասկացա։ Իսկ չի խմում, չէ, չի խմում։ Նայեք, խմելն էլ ա լեվելներով։ Ասենք ռեժիմներով ա, էլի, կա առիթից առիթ ռեժիմ։ Կա, ասենք, հայաթի տղերքի հետ մի հատ պիվա։ Ասենք, կա որ խմում ա, գալիս ես լխկում ա։ Հա, ամենաբարձր լեվելն է, որ խմում ա քշերով էտմա գերեզման։ Ոյ, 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 չէ, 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 դրանից չէ։ Իսկ բանա, բայց իրան չի կարելի, չէ, երևի խմել։ Խմել չի կարելի, ճիշտ ա, շատ ճիշտ նկատեցիք, թե չէ կարող ա լյարդը ժանգոտի, էլի։ Հա, այդ շատ լավ ա, շատ լավ ա։ Իսկ կոմպլիմենտներից ոնց ա, ինքը կոմպլիմենտներ անում ա։ Իհարկե անում ա, հայկական ամուսին ռոբոտը ոնց կարող ա կոմպլիմենտներ չանի, իհարկե անում ա, փորձենք։ Փորձենք։ Կյանքս, սիրունս, համովս, ուտեմ կլորվով։ Կներեք, ուղղակի շատ հայկական ա, էլի, մեր հայ տղամարդիկ կարող են տենց բաներ ասեն։ Ասում են, բայց չեն ուտում, բայց ինչ անես, էլի։ Ճիշտ ա, ուր ա թե մի օր։ Բանա, գիտեք ինչ է։